Ադրբեջանական բենզին են վաճառում հայաստանյան որոշ լցակայաններում։ Կօգտվե՞ք։ Չէ, այդ դրան կողմ չեմ։ Դրան կողմ չեմ։ Ինչու՞։ Դե ադրբեջանական բենզինը մեր ինչին ա պետք, 100 դրամ է ժանա դրա համար։ Բա մեր թասիբը մեր վերջը պատերազմի վախտը մեր այդքան զոհերը պյանը մոռանում ենք։ Ինձ թվում է ինչ որ վտանգ կլինի, բայց թե ինչ լավ չգիտեմ։ Լիչն ես օրինակ թուրքերի հետ ոչ մի հարաբերություն չեմ պահի, չեմ ունենա։ Չէ, այդ իրանցից է։ Թվերը բարձրացնում են, գումարը բարձրացնում են։ Մի հատ բենզին են բերել Ադրբեջանից, ասում էին էժան ա, էլի թանկացրեցին։ Իսկ ճիշտ է ադրբեջանական բենզին ներկրելը։ Ոչ, սխալ է։ Իրանց հետ պետք է ոչ մի ընկերություն չանեին։ Այդ որ տամոժնի են բացում, սա սխալ են անում։ Ես դեմ եմ։ Ինչ վտանգներ, վնասներ կբերի։ Դե հիմա պատկերացրեք, որ հայ ազգի մեջ ադրբեջանցիները ապրեն, ոնց են ապրելու։ Չէ՞։ Նրանք արյունախու ժողովուրդ են։ Ինչքան մեր հայ տղաների ականջներ են կտրել, բայց դե մենք չենք կարող իրանց ականջները կտրենք, որտեղ ղեկավարը թույլ է տվել, որ իրանք գան ստեղ ապրեն։ Ես դեմ եմ։ Իմ խոխա սպանալա, քյան նրան եթուն չաշտուի։ Խոխա իմ պալմծը ցրալ, քյացա ծառայել եկալ տարալ սպանալ, քյան հյուրն հետ հաշտուի։ Այդ խաղերա, որ կուտտա իմ չիտես ես անում եմ։ Այդ խաղերա։ Եթե իմ սուբյեկտիվ կարծիքը ուղղակի, այսպես կասեմ, ես կողմ չեմ թշնամու հետ ընկերություն անելուն, բայց թշնամու հետ պիտի լարված հարաբերություններ էլ չունենաս։ Ուղղակի հարևանություն անես, բայց ոչ բարեկամություն։ Բոլոր դեպքերում թուրքը ադրբեջանցի նման միշտ են, ես ինչքան էլ հարմարվեմ, իմ ներսում էլ կա այդ ատելությունը, անենք չի որ բանենք։ Հիմա էլ նրանք իրանց երեխան են սերմանում, որ հայը էս ա, էն ա, էն ա, բոլոր դեպքերում նրանք չհավատաս, կարող արտաքին ինչ որ ձևով իրանց դրսևորեն, որ հա, բայց ներքուստ մենք էլ ենք թշնամ իրանց հետ, իրանք էլ։ Պետք է ժողովուրդը միշտ մասնակից լինի ամեն մի օրենքի հաստատմանը, ամեն մի քայլին։ Եթե ժողովրդական պետություն ա մեր երկրի, պետք է ցածրից, այն խելացի երեխուց մինչև ծերունին պետք է խոսքի ի նկատի ունենան։ Նրանք չեն տեսել այն, ինչ որ մեր մեծերն են տեսել եւ մենք ենք տեսել։ Հիմա մեր երիտասարդությունը այն պատերազմի ցավերը նոր ա քաշում։ Մի հատ երիտասարդ չկա, որ բողոք չունենա հիվանդությունից։ Լրիվ աստիճանական ազդում ա մեր բոլորիս վրա։ Ինչի՞ սա պետք է, այդքան վատ բաներ արեց, այդքան նամազ պետք չի։ Իմ այդքան թուրքերը, որ երեկ ես հեռուստացույցով նայել եմ, դու ինչ գիտես ինչ նպատակով են եկել։ Ես ինչ գիտեմ ցավը տանեմ։ Ինչ եմ իմանում, մարդի հոգիների տերը մինակ երևի Աստվածն է։